Հա, պարոն Պետրոսյան, ասում եք ինչ իրեղեն ապացույցներ կա, ձեր խմբակցության պատգամավորների հետ խոսացեք, չեք խոսացեք, վկայություն կա թե չկա, մամուլի իրեղեն ապացույց չի, ստեղ իրավաբանները նստած եւ ձեր գործը վկայությունը ապացույց չի, վկայությունը իրեղեն ապացույց չի, ոչ ոք չի կարող այս ազդարարում փորձել ավելի խելացի Երևան եւ ինչ որ որոշակի տոնով մյուսի առաջարկությանը վերաբերվում դրսեւորել։ Մենք այդպես այս ազդարարում չենք որոշել որ աշխատել։ Եթե միջանցներում եւ նիստերի դահլիճում պետքա դուբլինկերքով գալ եւ համապատասխան միջոցներ, մենք կգանք, մենք պրոբլեմ չունենք։ Եվ եթե այս միջադեպը կոնկրետ ապան գնահատականի չարժանանա, ես ձեզ երաշխավորում եմ, որ այդ միջանցներում անընդհատ այդ բաները տեսնելու եք, անկախ դրանից ապացուցողական բազա լինելու է թե չի լինի։ Ես առաջարկությունների մեջ որևէ վիրավորական բան չի հնչել։ Այս առաջարկությունները հստակ փորձել են քննարկվել։ Այս առաջարկությունը ազգաժողովի անդամների կողմից մտահոգություն է արտահայտել եք պարոն Պետրոսյանի, որ իրենք տվել կարող է պետք չէ այս ամբողջանեն, որտեղ սկսել ենք խոսել, սկսել ենք ասել, հանրությունը սկսել է ամեն անգամ սա անել, որ եթե վերջում է այս ապացուցողական բազանը որևէ բան չորոշենք, ասելու եմ, այսքան հավաքվեցին, ես ինչ արեցի։ Դուք ես դիզայնը սիրում, մենք ես դիզայնը սիրում։ Այդ դիզայնը ձեզ դուք չտալիս կողքը վերքել, դեմքը վերքել։ Այս ամբարժողում այդպես ընդունված չի աշխատում։ Այս ամբարժողում ընդունված է իրար լսել, իրար համոզել, մտքերը լսել, առաջարկություններ անել, քննարկել, փորձել գնալ առաջ։